Ֆրանսիայի Վիեն քաղաքի քաղաքապետ Թիերի Կովաքսը, փոխքաղաքապետ ազգությամբ հայ Լևոն Սակունցի ուղեկցությամբ հոկտեմբերի 21-ին Սյունիքում էր։ Կովաքսը, ով Օվեն Ռոնալդ ռեգիոնի փոխնախագահն է եւ որպես ռեգիոնի նախագահ Լորան Վոքեի բանագնաց, հանդիպեց Սյունիքի մարզպետի հետ։ Քննարկվեցին Օվեն Ռոնալդ ռեգիոնի Սյունիքի մարզին հատկացրած ֆինանսական աջակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Je suis venu ici porter Մի քանի ամիս առաջ Լորան Վոքեն եկել էր Սյունիխ եւ այստեղ համագործակցության հուշագիր է ստորագրել ձեր մարզի եւ մեր ռեգիոնի միջեւ։ Ռեգիոնալ խորհուրդը միաձայն կողմ է քվեարկել այս համագործակցությանը։ Ես ինձ հետ բերել եմ մի նամակ, որով Լորան Վոքեն հայտնում է, որ Օվերեջ Ռոն Ալ ռեգիոնը կրկնապատկում է ֆինանսական աջակցությունը Սյունիքի մարզին։ Այն թե ինչպես է մարզը մի քանի օրում ընդունել արցախցիներին, մեր զարմանքն է առաջացրել դրական առումով։ Ֆրանսիայի հասարակությունը կարիք ունի իմանալու, թե ինչ է կատարվում իրականում, եւ մենք այստեղ ենք նաեւ մեր տեսածը Ֆրանսիայի հասարակությանը ներկայացնելու նպատակով։ De vous aider, de vous apporter notre soutien. Հանդիպման ավարտից հետո պատվիրակության անդամներն ու Սյունիքի մարզպետն այցելեցին մարզում կացարանով ապահովված Արցախից տեղահանված ընտանիքներին։